Վերաստանում անցած Կիրակյорն անցկացված ընտրություններին մասնակցել է գրանցված 3.4 միլիոն չհազար ընտրողների 943%-ը, ինչը ամենածածրցության իշ է այս երկրում անցած մի քանի տարիների ընթացքում բոլոր ընտրություններում։ Սակայն, ինչպես Ամերիկայի ցանին տված հաշվածրույցում, Վաշինգտոնից գործող Եվրասիական հիմնադրամի նախագահա հորթոն BB Center-ն է ասում։ Մեծատիվ երկններում էլ մարտի կավելի մեծ մասնակցություն ցույցաբերում նախագահական ու խորհրդարանական ընտրություններում քան տեղական։ Վերաստանը այդ երկնավի շարքում է։ Չնայած 4 տարի առաջ անցկացված տեղական ընտրությունների համեմատ այս տարի գրանցվել է 5%ով ավելի ցածր դասակցություն, միևնույնը ասում են, որ մի շարք երկնարի համեմատ այս ցուցանիշը այնքան էլ ցածր չէ։ Եվրոպական միությունը շնորհավորել է Վերաստանի ընտրողներին եւ տեխնատուրներին հայտարարելով, որ ընտրությունների առաջին փուլը մեջբերում եմ Վերաստանում ճողովարության զարգացման ուղղ վրա մինոր քայլեր։ Այսօր BBC-ի կենտրոնի խոսքերով եւս այս ընտրությունները ցույց են տալիս, որ քաղաքականությունը վերաստանում շարժվում է շատ դրական ուղղությամբ եւ այսօր 8-10 տարի առաջվա վերաստանի միջև կա հսկայական տարբերություն։ Իսկ այն հարցին, թե արդյոք ընտրությունները կարելի ազատ եւ արդար անցանցել, Ամերիկայի ծանր զրուցակիցը պատասխանում է՝ parzapes hishetsnelov միջազգային փորձագետների բարձր գնահատականը։ Հիմա վերացական երազանք իշխող կուսակցությանը մտահոգում է Թբիլիսիի քաղաքագլխի հարցը, քանի որ եթե նախկինում համոզված էր, որ հաղթելու է իր տեխնացու 35-ամյա Դավիթ Նարմանյան, ուները հախտանակի մասին ընտրություններից անմիջապես հետո նույնիսկ հայտարել էր վարչապետ Իրակլի Ղարիբաշվիլին, ապա ընտրություն իր արձինքները ցույց են տալիս, որ երկրորդ փուլում նա մրցելու է նախկին նախագահ Սահակաշվիլի՝ Միացյալ ազգային շարժում կուսակցության տեխնացու Նիկա Մելիայի հետ ընդհանրություններից հետո վերստանում մեծ բրիտանիայի ԱՄՆ-ի եւ նիդերլանդների դեսպանությունները հանդես էին եկել համատեղ հայտարությամբ որով չնայած դրական խոսքերին եւ գնահատականերին նաեւ մտահոգություն էին արտահայտել նախնթական արշավի ժամանակ անդիմադիր կուսակցությունների եւ տեխնատուրների դեմ իրականացված ճնշումների համար Սրանք մերadrankներն են, որոնք պետք է վրաստանի իշխանությունները լրջորեն քննարկեն ու հաշվի առնեն, բայց միևնույն է վրաստանի ժողովուրդը ունի այս ընդրյունությունների համար եւս հបարտանալու հիմքեր, ասում է Եվրասիական հիմնադրամի նախագահը։ Կառավարող վրացական երազանքដաշինքը վերցրել է տեղական խորհրդերի աթորների մեծ մասը, որոնք համարվում էին նախկին նախագահ Միխայել Սահակաշվիլի վերջին ամրոցը։ Ադամ Վանեցյան Ամերիկայի ձայն Վաշինգտոնից։